Ha balır. Ուր հասար? Դեռ քիրովական չեմ մտել։ Ճանապարհները նորմալ են։ Այ բալա, կլինի որ դու քո գործերով զբաղվես ու ինձ համար քիչ անհանգստանաս։ Դե քոպեր գնալու միտքը ինձ սկզբան է դուր չեկավ, պապ։ Կամ պիտի չթողնեի գնալ, կամ էլ պիտի հետդ գայի։ Օֆ նոյ։ Լավ, զգուշ կլինես։ Ամեն առումով, պապ։ Ու ունենց կանես որ էստերի առաջ ամոթով չմնանք։ Նոյ։ Լսիր, բալես, ես խելագար չեմ։ Ու այլևս ինձ չզանգես։ Եթե ես նորություն ունենամ, ինքս կզանգարեմ։